ինչպես կդինեն հատեկ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գործունեությունը։ Քանի որ հենց դեռ ոնց որ նոր մի տարի ա ոնց որ լրանում, որ ինքը աշխատում ա իր գործունեությունը ծավալում ա, հենա որ ոնց որ պարզ չէ երևում էլի ինչ ա կատարվելու, քանի որ ներկան սոցիալ-տնտեսական վիճակը վատ ա երկրի, իր առաջ է լուրջ խնդիրներ ա դրված, որը պետք ա լուծումներ ստանա։ Ընդհանրապես չեմ ուզում կառավարության մասին ընդհանրապես խոսել, որտեվ գողջ։ Շատ վատ։ Ճիշտն ասած, ես մի քիչ այդ պոլիտիկայից հեռու մարդ եմ, կոնկրետ չեմ կարող ասել ոչ մի բան, կներեք։ Ու ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Դա շուտ ա, շատ շուտ ա, ոչ մի լավ բան չեմ տանում, հեռանկարի չեմ տանում։ Ինչպես վատ, դա էլ որ աշխատանքը չի երևում, այդքան բան։ Ճիշտն ասած, խորությամբ չեմ հետաքրքրվել, բայց ինչքանով որ օնլայն հոդվածներ եմ տեսնում, կարդում եմ, ընդհանրապես հեռուստացույցով եմ հետևում, միջին։ Չի հետաքրքրվում։ Առայժմ նորմալ։ Քաղաքականությամբ ընդհանրապես չեմ հետաքրքրվում։